Ողջույն, Եթերուն Fit Podcast-ն։ Թողարկումների այս շարքում առանձնանում ենք Fast's ցուգման հարթակի գրքով հրապարակումներին ու զրուցում այդ հրապարակումների հեղինակների եւ ոչ միայն հետ։ Այսօր զրուցելու ենք Նանեի հետ, ողջույն Նանե։ Նանեի հետ զրուցելու ենք ընթանուր Արման Պանսած շափա տարած մեջ աշխատանքի մասին ու այնտեղ շատ հետարքից թեմաներ կան, որոնցից մեկը շատ տընց հետարքիր էր ոչ միայն որպես տընց մեդիա առի տան որպես Երևույթ, հա։ Пастуран՝ հակակոռուպցիոն դատարանի նախագահը նշանակվել 1-ը, որը որ ժամանակին դվ, զբաղվել է կոռուպցիայով։ Ու պատմես այդ մասին։ Ա, Այո, քանի որ դատաիրավական բարեփոխումները բազմաթիվ փորձագետներ համարվում են տապալված, այս կոնտեքստում նման նորությունները շատ կարևոր են, որ որը որտե ցույց տանք, որ այդ դիրքորոշումը որ դա տերավական բարեփոխումները լավագույնս չեն իրականացվում իսկապես փաստահենեն եւ գետնի վրա ամենից տեղի չունենում այնպես ինչպես պահանջվում է օրինակ քաղաքասարակությունը կամ ինչպեսին կուզանար Հայաստանի Հանրապետության քաղաքացին ես նշատում եմ ենթադրում եմ համապատասխան դրեֆորմների բովանդակությունը այո այո եւ մենք գիտենք որ դատավորների նշանակման հետ կապված բազմաթիվ աղմկահարույց դեպքեր տեղի ունեցան երբ դատական մակարք հարատավորած բազմաթիվ դատավորներ, որոնց հատկապես քաղաքական աղմկահարույց գործեր են քննել, նշանակվել է պաշտոնի առաջ խաղացում ունեցան եւ այլն, եւ փաստորեն հերթական դեպք է տեղ ունեցավ աղմկահարույց, մենք ունենք ինֆորմացիա, որ հակակոռուպցիոն դատարանի նախագահը, որը voros ժամանակ եղել է դատական դեպարտամենտի պաշտոնական նախագահի պաշտոնակատարը, կեղտ գործողումների քրեական գործով է անցնում։ Իհարկե ունի վկայ կարքավիճակ, բայց ինչներ այստեղ շատ հետաքրքիր, նա պետությանը պատճառված վնասը վերականգնել մոտ այսինքն, 6 միլիոն դրամի։ Այսինքն դա նշանակում է, որ ինքը ընդունել է իր մեղքը, այսինքն եթե վերադարձրել է գումարը, այո, ով վնասը փոխհատուցել է։ Մի քոկը իրավաբանները ավելի լավ կասեն, ընդունում է մեղքը թե ոչ։ Մենք գիտենք, որ նա ունի քրեական գործով կարքավիճակ, երբ երբ անձամբ ինքը պետությանը 6 միլիոն դրամի վնաս է տվել, որը վերականգնել է, եւ փաստացի պետական վերահսկողության ծառայությունը ուսումնասիրությունները անցկացրել հեղափոխությունից հետո դատական դեպարտամենտում եւ ողջել է, որ դեպարտամենտի այդ ժամանակվանախագահը իր տարբեր աշխատակիցերին գործուղել է իբրեւ մարզեր, բայց իրականում այդ օրապահիկի գումարը, փաստորեն գործողել է մարզեր, բայց իրականում չեն գործողվել նրանք եւ ստացել են օրապահիկի գումար եւ այստեղ խոսքը 100 լավ որերի մասին է, այսինքն իրենք իրենց աշխատասենյակում նստած ստացել են պետական կողմից, պետական բյուջեից օրապահիկ եւ գոնե Խաչիկ Ղազարյանի դեպքում դա կազմել է 6 միլիոն դրամ։ Այստեղ խոսքը կզ... ոչ միայն նրա մասին է, խոսքը դեպարտամենտի այլ աշխատակիցների մասին է։ Եվ ընդհանուր մասշտաբը եթե մի կոնկրետ անձի օրինակով գումարը հասել է 6 միլիոն դրամի կարելի է ենթադրել որ ամբողջ հիմնարկի մասով ու շատ դժվար է չենթադրել որ ընդհանանը մեկ հոգի այդպես առավելություն ունեցել Այո, այո։ Եթե այստեղ դու ասացիր մեղքը ընդունում եք թե չէ մեղա որը թե չէ քրյական գործով այյունի վկայակարքավիճակ միգուցե նրա համար որ ինքը չի գրել այդ հրամանագիրը այսինքն հրամանագիրը այդ ժամանակվա դեպարտամենտ դի ըգակավառն է ստորագրել, բայց ամեն դեպքում ղազարանը տեղյակ է որ նա չի գնացել գործողման, այսինքն նա նստած է եղել իր գրասենյակում, բայց ստացել է օրապահիկի գումար, իսկ նրա մոտ չնա առաջացել առնվազն հարցեր եւ նա իհարկե քրյական գործով իրականում փի հհարապարակման իմաստն էլ այն չէ, որ մանրամասները այդ կոնկրետ քրյական գործի վկայի կամ մեհադրվող մեհադրվողի ղարքավիճակի մանրամասները բարձելու մեջ ոպո բարձրը չէ նպատակը մեր հրապարակման այլ ուղղակի մատնացույց անելը որ այ տեսեք ընտրում եք նշանակում եք հակակոռուպցիոն դատարանի նախագահ որը որ ընդհանրվում է այ պաշտոնը որ պետք է գրեթե սփություն լինի այսպիսի դից թույն մատնացույցն կամ անախորժություն կարի եւ կարծում եմ մեր հասարակությունը պետք է իմանա թե ովքեր են հայաստանում արդարադատություն իրականացնում սա շատ կարևոր է հատկապես հակ կոռուպցիոն արդարադատությունը ովքեր են իրականացնում վերջերս այդպիսի էլիտ ճակերտա որ անախորժություն տեղի ունեցել մեկ այլ տենց սկանդալային հայտնի դատարանի դատավորի հետ որի հերախոսի հավելվածներից մեկում այդ իր գլխավոր նկարը պուտինի նկարներ ու հետո շատ վայ կները ու ջնջեցին նկարը այո ահ լավ այտեսեք այս իշխանությունները հիմնականում կոռուպցիայի լույսի ներքո կնադատվում են ինչ-որ հովանավորչության մեջ ու իրոք հովանավորությունը մենք տեսնում ենք ապացուցում ենք հենց fpm-ն էլ շատ այդպիսի թեմաներ առաջինն է բարձրացնել բայց թեմաներից մեկը որ վերաբերում էր ապահովագրություններին ընդհանրապես պետական մեխանիզմ, պետական հաշվա մեծ պետական հաշվեգրում գտնվում է քանաների ապահովագրությունների հետ, այտեղ ասում են, որ այ տեսեք, այս իշխանությունները իրենց ոչ պետական մեխանիաները վստ아ում են կոնկրետ մի ապահովագրական ընկերության, մենք հիմա չասենք ընկերության անունը, որը ծերց մենակ գոված դից, բայց իշխանության ներկայացիներից մեկի հետ ծերթ փող կապակցված ընկերության այ տեսեք հովանավորությունը։ Մենք փորձեցինք բարձել այդ հovanավորությունը, կա թե չկա, դու կգիտմես մանրամասները։ Այո, ամեն ինչ սկսվեց նրանից, որ մամուլն բարերաբար շրջանառվում էր, որ կառավարությունը եւ ազգային ժողովը 2018-ից իվեր առաջին անգամ սկսել է դիմել ԿՓ-ի ական падգամավոր Խաչատր Սուքասյանի ընտանիքին ընտանի պատկանող ապահովագրական ընկերությանը, պետական հաշվե կըշրում ազգային ժողովի եւ մասնավորապես կառավարության հաշվե կըշրում արկամ մեխանաները ապահովագրելու համար, սա ճիշտ ինֆորմացիա, իսկապես այդպեսի պայմանագրեր Խաչատուր mm -hmm. Սուկասյանի ընտանիքին պատկանող ընկերության հետ հենց այս թվակից են կնքվել, բայց ա, հաճախ մամուլում կա իհարկե հովանավորչություն գործող իշխանությունների mm -hmm. մեջ, բայց կոնկրետ այս ոլորտում մենք փորձեցինք ստանալ ամբողջական պատկերը եւ մեծ շատ մեծ ուսումնասիրություն արեցինք 2018-ից իվեր բոլոր կասկո եւ ապատիպի պայմանագրերը ուսումնասիրել ենք, անել ենք գումարային ծավալը պայմանագրերի քանակը եւ իրականում ը 2022 թվականին իսկապես ապա պայմանագրերի գումարային ծավալի առումով միայն 48% բաժին է բաժինը ընկնում Խաչատր Սուքասյանի ընտանեկին պատկանող ապահովագրական ընկերությանը բայց մենք չենք կարող ասել որ մյուս ապահովագրական ընկերությունների հետ պետությունը չի շարունակում համագործակցությունը եւ Նաև մի շատ կարևոր նյուանս կար, որ պետությունը Սուքասյանի ընտանիքին պատկանող ապառիկ ագրական ընկերության հետ համագործակցել է նաև 2016-ի նախինների ժամանակ։ Այն նախինների ժամանակ նույնպես Սուքասյաների ընտանիքին պատկանող ընկերությունը ապառիկացրել է պետական հաշվեկշիռի մարկա մեքենաները եւ բավականին շատ պայմանագրեր կան։ Այսինքն՝ պատկերը ամբողջությամբ չի փոխվել եւ <mets> մենք չենք կարող աֆիլացնել համագործակցությունը պետության այդ կազմակերպության հետ բացառապես նրա հետ, որ իշխող ու ՆԳԱՊ-ը եղել է դրանից առաջ, հիմա էլ այնպես չի, որ ամբողջ հենց այդ կազմակերպությունը դրամա դրվում տարբեր կազմակերպություններ մասնակցում են, բայց այդուհանդերձ այս հարաբերակում է գցել նաև իր ուրույն կարևորությունուներ այն համատեքստում, որ հաճախ տարբեր ընթերցողների ճամբարներում մեր նյութերի հետ զուգահեռ <mets> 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 տարվորություն է ստեղծվում, թե կարող է պատահի մենք ինչ-որ կողնակալեն կամ վանեն, հա եւս մեկ անգամ ապածուցելու եկա, որ կ, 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 կողնակալության որևէ խնդիր չկա, հակառակը կողնակալեն եւ բավական է հիշել միայն այն են ամենը, այտենց կարեւոր ու այդ պահի նորակարքը ձևավորող հարաբերակումները, որոնք որ ՖԻՊ ՖԻՊ հարաբերակել էր։ ընդ որում եթե հրուսթայտողը ցանկանա ընդհանուր ճանաչանալ թե ինչ պատկերը եղել է ապահովագրությունների դաշտում կարող է կայքում տեսնել չէ այո գերեթիկ ইনফոգրաֆիկայով որի վրա բավական երկար աշխատել ենք 2018 թվականից իվեր ամբողջ պատկերը կա թվերով տարիներով գումարի ծավալով պայմանագրերի քանակով պետ ըստ պետական երատեսչությունների այսինքն ամբողջական պատկերը տրված է եւ բավական հետաքրքիր ուսումնասիրությունը կարող եք կարդալ Ֆիպայում կայքում կարծում եմ նաեվ կարելի որ հետազոտություն է մյուս լրագրողների համար, որովհետև փաստացի մի մեծ աշխատանք արդեն արվել է ու հենց դատաբազան ստեղծվել է, որ ու մյուս լրագրողներն էլ եթե այդ պայմանագրերի մասին հայդվաստան են գրում, կարող են աիցելել մեր կայքը։ Այո։ Ա լավ, ու բանը շափատվա վերջին հրաապարակումը, հա, եթե կարելի է <lav> <lav> այդպես ասել, որտեղ արդեն մի քիչ շափատա անցել է, բայց շատ հետարքիր է ու Օտար երկրalسان մոտ կարող են ինչ-որ տարբեր թյուր կարծիքներ ձևավորել։ Կախված արդեն նախին նախագահ արդեն Արմեն Սարգսյանի հետ, որի մասին իդեպ առիդ չեր եղել երկար ժամանակ խոսելու։ Այո։ Այո։ Գիտենք, որ մարտի 5-ին Վազգեն Սարգսյանի ծննդյան հերթական տարեդարձն էր եւ նրա մտերիմները, այսքան κι իրակյորը մեր Facebook-յան լրահոսը լցված էր Վազգեն Սարգսյանի նկարներով նրա կյանքից դերվարդներով շնորհավորանքներով եւ այդ ամ բոլոր շնորհավորանքների մեջ ոչ Facebook-ում, բայց Twitter-ում մեր աչքը ցակեց քառորդնախագահ Արմեն Սարգսյանի շնորհավորանքը նա ներկայացրել էր Վազգեն Սարգսյանին որպես Հայաստանի Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի նախկին պետ, բայց մենք արագ դադնկատեցինք անգլալեզու էր Twitter-ը իհարկե, բայց Վազգեն Սարգսյանը երբեք չի եղել գլխավոր շտաբի պետ, նա եղել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար, եթե խոսքը միայն պաշտպանական գերատեսչությունում է, այնուհետև ծбаղացրել է վարչապետի պաշտոնը։ Հա փոքրիկ սխալ էր, բայց հա փոքրիկ սխալ։ Կարևոր կար, է, որ ա, ա, աղել, ա, ուղվ, այն ուղղվի, այո։ Բնականով, որ ամեն դեպքում գրողը երկրի նախկին նախագահ է, որը միշտ գրում է նախագահ գոչումը ու բավական մեծ ու լուր լսան ունի Twitter-ում, անհրադար է ամեն դեպքում կարևոր է։ Ես էլ մնում եմ միայն ինձ հերոստադիտողին ասել, որ կային կայքում էլի շատ հետարքիր հ հարաբերակումներ այդ թվում իբրև մալայցիայում գործող Վերոն դու Վերոնիկայի մանկապարտեզի հետ ու մի քանի այլ հետ թարքիր թեմաներэл անպայման աիցել եք VPN եւ ցանոթացեք մեր բոլոր հրապարակումներին menk ek handpeng myus ankam։ Տիրով։ Ցտեսություն, հաջողություն։